Ողջույն եւ բարեկալուս 24 նյուզի տաղավար, եթերում արցազրույցն է եւ մեր հյուրն է ադրբեջանագետ ազգային ժողովի նախկին պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը։ Տաթևիկ Հայրապետյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Վերստին քննարկման առարկա են դարձել Հայաստանի սահմանները կամ Հայաստանի սահմանների հարցը եւ որքանով որ զարմանալի թվա, բայց Հայաստանից դուրս վերջերս Թերանում 3 ռեգիոնալ տերությունների հանդիպան ժամանակ Իրանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի Իրանի նախաձեռնությամբ անընդհատ առաջնային պլաներ մղվում Հայաստանի սահմանների անփոփոխության, հայ-իրանական սահմանի արգելափակումը բացառելու թեմաները։ Ինչի համար է զարմանալի, որովհետեւ արդեն մի տարի շարունակ մեզ հավաստիացնում են, որ սուվերեն ճանապարհի թեմաները փակված են, բայց ինչպես հոգևոր առաջնորդի խոսքից է պարզանում, որ թեման կարծես թե կա եւ զարգանում է մեզնից անկախ, մեզնից անդին։ Ինչ կասեք։ Ես, որ ասացիք մեզնից անկախ, մեզնից անդին ու կրկին մի շարք ղեկավարներ տարածաշրջանային հավաքվել եւ քննարկում են, սպարապետ այդպիսի խոսք ուներ, չէ՞, ասում աշխարհի մեծերին մեր դուրը բերողն է մեղրին, այսինքն եթե մենք միջև հիմա ու դա ասում ենք 99 թվականին, չենք հասկացել այդ տարածքի նշանակությունը, դերը եւ ազդեցությունը, ապա մենք երևի թե ընդհանրապես ոչինչ չենք հասկացել, եթե զարմանում ենք այս իրողությունների վրա։ Իրանական կողմի հայտարարությունները, եթե հիշեք, Իրանը մշտապես այդ հարցում բավական հստակ դիրքորոշում է արտահայտել, մասնավորապես շեշտելով, որ տարածքային ամբողջականությունը իր համար կարմիր գիծ է, հաշվի առնելով Հարավային Կովկասի սուվերեն պետությունների տարածքները։ Բայց այս անգամ այն հայտարարությունը, որը հնչեց, ընդ որում շատ ավելի բարձր մակարդակով, հոգևոր առաջնորդի մակարդակով, նա նաև Twitter-յան հարթակում էր այդ գրառումը արել հենց կոնկրետ այդ հարցի հետ կապված, այլ երանգներ ստացավ եւ այլ մեկնաբանությունների տեղեկ տվեց։ Երևի կցանկանամ նշել նաև թե ինչ մեկնաբանությունների տեղեկ է տվել դրանք ադրբեջանական կողմում, որովհետեւ վստահ եմ նաև մեզ դիտողներին հետաքրքիր կլինի։ Ադրբեջանական կողմում հակաիրանական ընդգծված արշավ է սկսվել տեղեկատվական, մասնավորապես որքանով հետևում է Telegram-յան ալիքների եւ տարբեր հրապարակումների, նշում են, որ Իրանը դեմ է այդ ծրագրին, որովհետեւ այդ ծրագրի արդյունքում Նախիջևանի ինքնավար հանրապետություն ծրագիրը ասելով Միջանցքի կոչվածին դուրս կգա շրջափակումից, այսինքն կնվազի Իրանի ազդեցությունը եւ այդ ֆոնի ներքո դրա համար Իրանը հանդես է գալիս ընդդեմ դրա, նույնիսկ նշել էին դա ընկերության եւ համագործակցության միջանցք է լինելու, ուստի որի շուրջ Հայաստանն ու Ադրբեջանը կարող են համաձայնության գալ, եւ եթե Իրանին դա դուր չի գալի, դա միայն Իրանի գործն է, այսինքն նույնիսկ ասում են՝ մի խանգարեք, մենք ու Հայաստանը փորձենք իրար հետ լեզու գտնենք այդ հարցում, իհարկե զավեշտալի էր։ Ես կարծում եմ իրենք իրենց պետական ու անվտանգային շահն ունեն, եւ այդ ամենը հաշվի առնելով խանգարելը որն է, իրենք ասել են, որ իրենց համար դա անընդունելի է, ցանկացած պայմանավորվածություն, որը հարցականի կդնի այդ դիրքորոշումը։ Բայց ինչի՞ դրամասին ասում Պուտինին եւ Էրդողանին։ Այնն առանձին։ Հետաքրքիր։ Մի քիչ տարբեր շեշտադրումներով, բայց դա էլ հետաքրքրական դրվակ ըստ էության, որովհետև Իրանում, եթե հիշեք, նույնիսկ 20 թվականի պատերազմի ժամանակ Իրանական կողմը նախաձեռնությամբ հանդես եկավ, հենց այն ժամանակվանից սկսվեց այդ 3+3 ձևաչափի քննարկումը, որովհետև հասկացավ, որ տարածաշրջանում այս երկու պետությունները փորձում են միասին իրար հետ խնդիրներ լուծել, ազդեցության գոտիներ եւ այլն, դրա համար Իրանական կողմին դա իհարկե այդքան էլ դուր չի գալի։ Եվ ես կարծում դա ազդանշան էր, որ իմ մեջքի հետևում ըստ էության մի փորձեք այդ հարցերում ինչ-որ կոմպրոմիսների քակ, որովհետև դա ինձ համար կարմիր գիծ է։ Ենթադրում սա էր Իրանի հիմնական ուղերձը, եւ այստեղ մի բան է հետաքրքրական, նաեւ մեր հանրային դաշտում ասած ակտիվորեն սկսեցին քննարկվել հերթական փրկիչը հայտնվեց Հայաստանի սահմանների հանձին Իրանի, Իրանի հոգևոր առաջնորդը, իհարկե Իրանը իսկապես մեզ համար բարեկամ եւ կարևոր երկիր է, բայց մենք այդպես էլ չհասկացանք, որ եթե մի պետություն այդ հարցում ունի նման դիրքորոշում, այդ դիրքորոշումը իր շահերից է բխում, եւ եթե հանկարծ Աստված մի արած է ինչ-որ ռազմական սցենարով զարգանան իրադարձությունները եւ Իրանը որոշի միջամտություն ցուցաբերել, դա Իրանը անելու է իր համար եւ այդ տարածքը վերցնելու է իր վերահսկողության ներքո, եւ կարող է նաեւ չմիջամտել Առաջին ուզում եմ ասեմ, ինձ համար մինչ օրս շատ անհասկանալի է մնում, թե ինչի ենք մենք շարունակ ինչ-որ փրկիչներ ման գալիս ոչինչ չանելով։ Եկեք մենք մեր գործը անենք, մենք մեր երկիրը պահենք, ում հետ շահերի համընկնում կունենանք, շատ ավելի լավ իրանց հետ սերտորեն աշխատենք։ Մենք ուժ չունենք, ոչինչ չի ստացվում, ոչինչ չկա։
ռեսուրսները ներուժ սպառվածը։ Իսկ փորձենք չի ստացվել։ Փորձենք չի ստացվել։ Քանի անգամ նույն իշխող թիմը ձախողել է ամեն հնարավոր ելքի տարբերակ։ Արդյունքներ ունեցել եմ շատ նշելու ժամանակին, երբ ադրբեջանական զորքերը մեր տարածքում էին, միջազգայինները ասում էին, որ ներթափանցում է, վերադարձեք ելման դիրքեր, Նիկոլ Փաշինյանը չէր ասաց հայելային հետ քաշվենք, միջազգայիններն էլ ասում դե լավ, ավիճելի տարածքներ են, դեմարկացիան այդ հարցը կրկնի։ Ադրբեջանը մերժել է այդ առաջարկը։ Իհարկե մերժել, ինչի պետք է համաձայնվի, եթե ինքն է վերահսկում այդ առաջարկը, շատ շուտ վանից է մերժել, ուղղակի վերջից հանրայնացրել է, դա ակնհայտ էր, որ մերժել է։ Ինչ եղավ արդյունքում, մենք հայտնվեցինք վատ վիճակում, այսինքն մենք մեր սխալները անում ենք, դուք ասում եք ոչինչ չենք անում, ինչ էլ անում են, տապալում ենք, հետո ասում ենք դա չստացվեց։ Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղարը շատ վեհ պաշտոն ունի, այնպիսի հայտարություն անում, որ ադրբեջանական քարոշչամեքենան ամբողջությամբ ուղվում է մեր դեմ։ Ո՞ր հայտարությունը։ Որ ասած զորքերը մինչև սեպտեմբեր դուրս կբերվեն։ Այո, թեմա է։ Մենք ունեցել ենք այդ հարցի վերաբերյալ դիրքորոշում։ Կնարք էլի, ասենք, պաշտոնը ստանձնել մի քանի տարի, որոշել է ստենց, հասկանում ես դու ինչ ես խոսում։ Թող բացի նայի ադրբեջանական քարոշչադաշտում եւ այդ քաղաքական վերլուծական շրջանակներում, ասում են Արմեն Գրիգորյանի հայտարարությունը հնարավորություն է տալիս մեզ ռազմական գործողություններ սկսել Արցախում հակատերորիստական ճակերտներով անվան ներքո։ Սա է անվտանգության խորհրդի քարտուղարի բերած օգուտ այս երկրին։ Հետո ասում եք, դե մենք ուժ չունենք, բան չի ստացվում, ոչ, մենք ունենք ապիկար, անկարող մարդիկ, որոնք ընդհանում են, ձախողում են ամեն ինչ։ Մեր քարոշությունը տասնամյակներ շարունակ ներկայացրել է, որ մենք այնտեղ զորքեր չունենք։ Այո, կամավորության սկզբունքով են մարդիկ մեկնում այնտեղ ծառայության եւ իսկապես այդպես է ձևակերպված։ Այո, եւ պաշտպանության։ Բայց լավ, ինչը հանգիստ է նրան, որ մենք արդեն այդ մեր մնացորդները, հա, մեծ զորքեր այլևս Հայաստան այնտեղ չունեն, այդ մնացուկները, զինծառայողներին, այդ որ դուրս անենք։ Ես կարծում եմ ըստայության ինչ որ պայմանավորվածություններ կա։ Պահանջ կա, իրավական պահանջ։ Օրինակ նոյեմբերի 9-ի հայտարարությունը այդպեսի բան է։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ խոսվում է զորքերի դուրսբերման մասին, կոնկրետ այն տարածքներից, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Այլ պահանջներ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ չեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը վերջերս էլ այս թեմայով սպառում էր եւ նաեւ մատթապ տվեց Ռուսաստանի վրա, որը իբրև թե խոսքեր դուր միջով հուլիս հարսածուցել, բայց չլուծել, հիմա Հայաստանը հավաստիացրել, որ ինչ-որ սեպտեմբեր արդեն դուրս կգան զորքերը։ Այո, եւ Ադրբեջանը ընդհանրապես աչուձախ բոլորի վրա է մատթապ տալի եւ Ռուսաստանի եւ եվրոպացիների եւ մյուսների, այդ բացառիկ ժամանակահատվածը բացվել էլ Համալիևի համար եւ իրենք էլ մաքսիմալ դրանից օգուտ են քաղում։ Ես ասում եմ, ինչ կարիք կար նման ձևով այդպիսի արտահայտություններով վերաբերվել այդ հայտարարության։ Ընդհակառակը այդ հայտարարության մեջ կար ուղիղ սպառնալիք, եթե այդքան ունակություն ունեք, այդ սպառնալիքին մասին խոսեք, բարձրաձայնեք եւ ներկայացրեք միջազգային գործընկերներին։ Բայց Ադրբեջանը այդ թեմայով կոնկրետ սպառնում էր, ասում էր կամ հարցը լուծեք կամ բազմակետեր։ Ադրբեջանը ամեն թեմայով է մեզ սպառնում։ Նույն չեք հիշում, որ ասաց, եթե Զանգեզուրի միջանցք չլինի, ուրեմն խաղաղություն չի լինի։ Ադրբեջանը նաեւ ՀԿԱԲ ահաբեկչական ուղղվածությամբ զորավարժություններ անում, ուզում հիշեցնել, որ տարածաշրջանում Ադրբեջանը ահաբեկչական կառույց է դիտարկում Արցախի բանակը։ Այո։ Բավարար է սպառնալիքը կյանքի կոչ էր։ Ադրբեջանը իր սպառնալիքները, որ հնչեցնում է, նաև փորձում է ստեղծել հիմք դա կյանքի կոչելու համար։ Կլինի դա Արցախի հիմնահարցի հետ կապված կամ Արցախում պաշտպանական բանակի հետ կապված, թե այլ տարածքներում Հայաստանի Հանրապետության հետ սահմանակից։ Եթե մենք այսքանը ասում եմ, էլի չենք ուզում գիտակցենք ու մտածում ենք, «Էս էլ զիջենք, հեսա կհանգստանան, այն էլ զիջենք, հեսա կհանգստանան»։ Այդ միֆը այնքան արագ է հոտս ցնդում, որովհետև ինչքան զիջում ես, այնքան քո դիրքերը թուլանում են, ինչքան թուլանում են, այնքան խոցելի ես։ Խոցելի ես, հեշտությամբ կարող ենք ես։ Արդյոք, եթե ի վիճակի չես գազանի հետ կռվես, արդյոք պետք չի խուսափել այդ։ Իսկ դու փորձել ես գազանի հետ կռվել։ Ինչպես ես խաղացնում, դեղորայք ես տալիս։ Դե ո՞նց ես խաղացնում, ինչով ես խաղացնում։ Ասում եք փորձել ենք, այո, փորձել ենք 2 տարի առաջ։ Ինչը։ Ասում եք փորձել եք կռվեք։ Ասում եք փորձել ենք 2 տարի առաջ։ Եվ կարողացել եք ինչ-որ բան պահեք, թե մենակ շեշտում ենք, որ ձախողել ենք։ Նույն քարվաճառը չեն պահել տղաները 44 օր։ Քարվաճառում ադրբեջանցու զինվորի ոդկա եղել 44 օր։ Դե մանը դրան չէր հասնել, դրանը կհասներ, եթե պատրաստմի շառնա։ Դե ուզում եմ ասեմ, որտեղ կարողացել են նորմալ կազմակերպվել, պաշտպանվել են, որտեղ չեն կարողացել, ձախողել են։ Հիմա վերցնել այդ անհաջողությունը ռազմական դարձնել ճակատագրական այս պետության համար, ուրեմն մենք ասում ենք, պետք է հրաժարվենք պետությունն ունենալու մտքից։ Պես չի չէ։ Ես բայց մի բան չեմ հասկանում։ Ադրբեջանը երբ ասում է զորքերի դուրս բերել, ՊԲՆ-ը նկատի ունի։ Հիմա պաշտպանության բանակը մնալու է, թե չէ։ Թե մնաք Հայաստանցի է։
parovas în Kayastanci zimsaraunen în dus galis. Ես կարծում եմ, ես իրավասու չեմ ընդհանրապես այդ հարցի վերաբերյալ մեկնաբանություն անել, որովհետև ես նույնիսկ չեմ հասկանում իրենք ինչ են պայմանավորվում, ում հետ ոնց են պայմանավորվում. Ես մի բան հստակ գիտեմ, եթե այնտեղ պաշտպանական զորքեր չունեն, աննկլնի պաշտպանական բանակ, ոստիկանական ուժեր, թե չգիտեմ ինչ, այդ կենսունակությունը եւ ֆիզիկական ավտանգությունը ապահովելը միայն թողնարուս խաղապահների վրա դա արկածախնդրություն է։ Տեսեք, մի շատ տեսական հարց եմ ուզում առնդառնալ։ Ինչպես դիմագրավել Ադրբեջանի սպառնալիքներին։ Պատրաստվելով այդ սպառնալիքներին դիմագրավելուն։ Ոչ թե նստել կներեք այդ արտահայտությունը համար թախտին սпасել բախտին, ասել մի քիչ եվրոպացիների համար լավ հայտարություն անենք, մի քիչ ռուսների համար անենք, մի քիչ սրա համար անենք, մի քիչ Ալիևի համար անենք, մի գուցե Էրդողանի համար։ Դիվանագիտություն պետք չի։ Դիվանագիտությունը միշտ պետք է, բայց դիվանագիտությունը պետք է, որ քո պետական շահը սպասարկես։ Դիվանագիտությունը նրա համար չի, որ գնաս տեսնես սեղանին, ով ինչ է առաջարկում, ասես եկեք համաձայնվենք։ Դիվանագիտությունը դա բովանդակություն է։ Ինչ բովանդակություն ունի Նիկոլ Փաշինյանի խաղաղության օրակարգը։ Այս վերջերս էլ ինչ-որ ելույթում սահմանապահ զորքերի ասում է, մեզ հարցնում են ինչ գին ունի խաղաղությունը, խաղաղությունը խաղաղության գին ունի։ Ասենք արտահայտությունը։ Ես էլ դեզ եմ հարցնում, ինչ նշանակում։ Չէ, մենք միշտ հարցը տալիս ենք, չէ՞։ Հա, որոշեց կողմ ենք խաղաղությանը, բայց գինը ո՞րն է։ Ես կարծում եմ, նայեք, կարծել է ո՞րն է, առնվազն իմ մասնագիտությունը թույլ է տալիս պնդելու։ Հա, հարցը դուք եք տվել, գինը ո՞րն է։ Թույլ է տալիս պնդելու, որ Ադրբեջանը կանգ չի առնելու։ Այսինքն դու այսօր նույնիսկ եթե պայմանական ասած վերցնենք, Սյունիքն էլ հանձնես Ադրբեջանը, Ադրբեջանը դրանով չի բավարարվելու։ Եթե ողջ ճշմարտությունը ես չեմ հասկանում, ինչի չենք ուզում հասկանանք։ Որ եթե մի բանին ուզում ենք դիմագրավենք, պատրաստ պիտի լինենք դրան դիմագրավելու։ Մենք ընդհանրապես ոչինչ, երկու տարի մսխված տարի է Հայաստանի Հանրապետության համար, որը լի է ընդամենը իշխանության եւ ընդդիմության նախկիների եւ ներկաների կրկեսային ներկայացումներով, իսկ հողի վրա ոչ մի գործ չի արվել։ Իմ ուղեղը գնաց ձեր ասացի ուղությամբ խաղաղության գինի խաղաղությունը ուզում հասկանամ ինչ նշանակում։ Դե ես գիտեք, թե շատ կարողանում եմ Նիկոլ Փաշինյանի տրամաբանությունը բացահայտել։ Ես իր հակատրամաբանությունն եմ կարող բացահայտել։ Այսինքն ուզում եմ ասել, երբ ծանր գին ենք վճարում, բայց կարևորը ստեղ էնա, որ երաշխիք չկա։ Այսինքն մի շեշտում ա, դա բայց դե ոչինչ չեն կարող երաշխավորել։ Միգուցե այսպես հասկանանք, ծանր խաղաղություն է, բայց ունի խաղաղությունը։ Օրինակ ինչով է այդ խաղաղությունը, ինչով է, ինչքանով է ծանր եւ ինչպիսի խաղաղություն է։ Դե ունեցենք կորուստներ, ունեցենք զոհեր, շարունակում ենք ունենալ կորուստներ եւ ծանրը, բայց խաղաղությունը այլոց չի թափվում։ Մենք զոհեր ունեցել ենք սահմանին, թե՞ չէ, ադրբեջանական կրակոցներից։ Մենք ռեալ ունենք էսկալացիայի վտանգ, բայց ամեն դեպքում խաղաղություն ձգտում է։ Բայց ով չի ձգտել խաղաղության։ Սերժ Սարգսյանը չի ձգտել խաղաղության, Ռոբերտ Քոչարյանը չի ձգտել խաղաղության, Լևոն Տեր-Պետրոսյանը չի ձգտել խաղաղության։ Ինչի է իրան թվում, ինքը մենաշնոր ունի։ Նախնական դրությունը ուրիշ է եղել։ Լավն է ավելի եղել, որովհետև հաղթող պետություն են ներկայացրել։ Բայց այդքանով հանդերձ քննարկել են փողզիճումային տարբերակներ, ի տարբերություն Ադրբեջանի, որը հիմա հաղթական ասում է, եթե Արցախը ինձ չտաք, Սյունիքը կմտնեմ, Սյունիքը չտաք, Գեղարքունիքը կմտնեմ։ Այն մարդիկ գնացել ռեալ փողզիճումային տարբերակներ են քննարկել։ Հիմա ի՞նչ փողզիճել։ Նիկոլ Փաշինյանը փողզիճելու բան չունի։ Բա Նիկոլ Փաշինյանը զիջելու բան ունի։ Մնացել է ինչ-որ բան, որ կարա զիջի այլևս։ Դրանից հետո ես այդ հարցերի պատասխանները չունեմ։ Ես էլ չունեմ, եսկի ես ունեմ, որովհետև ոչ չի մնացել։ Եվ երկրորդ, Նիկոլ Փաշինյանը մանդատ չունի որևէ բան զիջելու այլևս։ Իր մանդատը թող բացան են նախընտրական ծրագիրը, որ տենց գրեցին, հետո ծալեցին, դրեցին դարակները, տեսնեն Արցախի հիմնարարցով ինչ են գրել, Հայաստանի Հանրապետության հետ կապված ինչ են գրել։ Հայ ժողովրդը ձայն է տվել Նիկոլ Փաշինյանին, որպեսզի իր անունից որոշումներ կայացնի։ Հայ ժողովրդը ձայն է տվել Նիկոլ Փաշինյանին այն ծրագրով, որտեղ նշված է, որ Արցախը չի կարող լինել։ Դա որևէ կերպ չի, այսինքն օրենքի չիմացությունը չի ազատում հանցագործությունը։ Ժամանակում ենք կարդալու։ Շատ ժամանակի հարց ու չի, չեն կարդում, ես հիմա ասում եմ այն մարդկանց, որոնք չեն կարդացել, քվեն տվեն Նիկոլ Փաշինյան, հարգելի քաղաքացիներ, ձեր քվեի համաձայն Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Այժմ տարվող քաղաքականությունը դրան ուղված չէ, ցավոք դրա համար չեն ընտրել։ Մարդիկ ընտրել են, որովհետև չեն ցանկացել Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին վարչակարգի վերադարձ։ Եվ այդ մարդկանց ցանկությունը մա կյանքի է կոչվում, ինչ ծրագիր է կաս։ Դե ի նկատի ունեմ կյանքի է կոչվել նրանով, որ այդ մարդիկ դարձել են ընդդիմություն եւ ոչ թե իշխանություն։ Դա չի նշանակում, որ մարդիկ կողմ ենք, ինչ ենք մենք փորձում մարդկանց համոզենք, որ իրենք կողմ են քվեարկել Արցախը Ադրբեջանին հանձնել։ Մարդիկ դες բան կողմ չեն քվեարկել։ Տենց բան են ուզում, թող
Չգիտեմ ասում եմ, բա սոցարցումները, լուրջ սոցարցումները հաստատում եմ դրա ասածը։ Ես գիտեմ, որ ամենևին էլ այդպես չի, հատ մեր ժողովրդին մեղադրում են, չէ՞, Արցախ հանձնելու կամ դրան համաձայնվելու մեջ այդպես չի, մարդիկ այդպես չեն։ Ես հենց դա եմ ասում, դուք որ ասում եք ծրագիրը սա, նա ի վերջո եթե Նիկոլ Փաշինյանը որոշել էր տարբերվել նախկիններից եւ ասել, որ ինքը ժողովրդավար իսկ ինքը դա որոշել էր իբրև թե աներ, ուրեմն պարտավորություններ ունի, ծրագրով եկել է, թող հաշվետվություն տա երկու տարվա ընթացքում, ինչ է արել այդ ծրագրի շրջանակներում։ Կանգնեցին նշաձողը իջացրեցին, քիչ էր, այս հարցում զիջեցին, քիչ էր, հայելային հետ քաշեցին, քիչ էր, մեր տարածները վիճելի դարձրեցին, քիչ էր, բանակի համար ոչ մի բան նորմալ գործընթաց չեն անում, քիչ է, հիմա էլ եկել տեղեկատվական դաշտը լցրել են չակերտավոր իրատեսությամբ, իրական պարտվողականությամբ։ Մենք մի քանի քայլ մոտեցել ենք խաղաղության պայմանագրին։ Եվ ինչ է այդ պայմանագրի հետ։ Ինչով ենք մտածել։ Ադրբեջանի, կարծեմ Թուրքիայի հետ մեր նախորդ հաղորդման էինք խոսում։ Պարզ տեքստով ասացին, ոչ մի բան ձեր հետ չենք process չենք գնա process-ի, միջով դուք Ադրբեջանի պայմանները չկատարեք։ Եվ սահմանը բացեցին երրորդ երկրի քաղաքացիների համար։ Չի բացվել այդ սահմանը։ Դե կբացվի սա։ Երբ կբացվի։ Երրորդ երկրի քաղաքացիների համար։ Եվ այսինքն դա համարվում է դիվանագիտական հաջողություն։ Հաջողություն չի։ Գիտեք, Ես կարծում եմ, որ հաջողությունը այն է, երբ որ այդ ամբողջը բխում է քո շահերից։ Ես կողմ եմ հարաբերությունների կարգավորման գործընթացին եւ երբեք էլ չեմ համարել, որ դա սխալ է, բայց այդ արցումը պետք է օրակարգ ունենաս։ Հիմա պարզ տեքստով քեզ ասում են, որ այս գործընթացները իրանց համար փոխկապակցված են։ Գնալու են խաղաղության պայմանագրի ստորագրեն, որով Ադրբեջանի կազմը Արցախը ճանաչում։ Եթե ստորագրեցին դա, դրանով ապահովել են Հայաստանի համար խաղաղություն։ Թե նոր պատերազմը ուղղակի մոտեցնելու են Արագորեն Սյունիքի սահմանին։ Պարզ չի, որ երկրորդ սցենարն է, այսինքն ցանկացած պահի, որ դու հրաժարվես Արցախից, մեկական թարթ հետո ադրբեջանական զորքերը Սյունիքում են հայտնվելու։ Եթե այդ մարդիկ ադրբեջանի դիսկուրսը, որ Սյունիքում են հայտնվելու, ադրբեջանի հանրային քաղաքական դաշտի ուսումնասիրությունից, ադրբեջանի նախագահի ռետորաբանության եւ քաղաքականության ուսումնասիրությունից, վստահ եմ, դուք էլ առիթներ ունեցել եք շփվելու այն փորձագետների հետ, որոնք հանդիպումներ են ունեցել ադրբեջանցիների հետ, չգիտեմ, Մոսկվայում կամ Թիֆլիսում, այդ մարդիկ ասում են, եկել, ասում են, մենք Սյունիք ենք մտնելու, մեր գեր նպատակը Հայաստանի Հանրապետության, բուն Հայաստանի Հանրապետության տարածքը օկուպացնելն է։ Մտնեն, ինչ անեն։ Օկուպացնեն մեր տարածքը։ Տարածքից հետո ո՞նց են դուրս գալու։ Դե կասեն, ո՞նց էր ձեր, դուք իրենք համարում են, որ մենք իրենց տարածքն ենք։ Իրենց համար կան։ Իրենց համար իրենք լավ հասկացել են, որ հիմա հարցերը լուծվում են ուժով եւ այդ ուժնալ մեզ կարիք էլ չկա դիմելու, իրենք ուժի սպառնալի կողմ են հարցեր։ Ոչ մեկ նրանց դեմ պատժամիջոց չի կուրառել, այդ թվում արևմտյան պետությունները։ Նրանց դեմ չեն կարող։ Իհարկե չի կարող, որովհետև իրենք հենց վերջերս Եվրոպական միության հետ շատ հաճելի հուշագիր ստորագրեցին գազային մատակարարումների հետ կապված։ Ոչ, հայտարարությունների մակարդակի ցանկով չի անցնել։ Միանշանակ, այսինքն այդ ամենը չի անցնելու, ու նույն եվրոպացի գործընկերները, որ ակտիվորեն քարոզում են, խրախուսում են այսպես կոչված պայմանագրի ստորագրումը, երբ առիթներով եղել է հարց ենք տվել, ասում ենք, իսկ դուք երաշխավորում եք, որ եթե սպառնալիքը տակ հայտնվի Հայաստանի Հանրապետության տարածքի, ի՞նչ եք անելու։ Սանկցիաներ ընդունելու եք կամ, չգիտեմ, պարզ տեքստով իհարկե ոչ, թե չի լինի։ Եվրամիության ԱՄՆ-ի համար Հայաստանի սահմանները կարմիր գիծ չեն։ Իրանց համար իրենց շահերն են կարմիրկից, ոչ մի պետության համար, Իրանի համար ոչ թե Հայաստանի հետ կապված խնդիրներն են կարմիրկից, այլ իր անվտանգությունը կարմիրկից։ Մենք չենք ուզում հասկանանք, որ ամեն ժողովուրդ, ամեն պետություն, ամեն քաղաքական ղեկավարություն ցավոք սրտի բացի մեզնից մտածում է իր պետության, իր անվտանգության մասին։ Որ Սյունիքի մասին, Սյունիքի շուրջ ծառացած վտանգների մասին խոսելիս ուզում եմ ամբողջովին ճշգրտել։ Ամբողջական օկուպացիան իրենք պատկերացնում, թե ինչ որ ծվեն-ծվեն հատվածների ներխուժում։ Սցենարները շատ տարբեր կարող են լինել, ինչպես մի քանի ժամվա մեջ հայտնվեցին Սևլիջի տարածքում։ Մինչև հիմա էլ ոչ մեկ չպատժվեց այդ գործողության համար, Նիկոլ Փաշինյանը հերթական ամպագորգոր հայտարություններ անում կպատժվեն։ Ո՞վ պատժվեց, որ։ Բայց Հայաստանը կդիմադրի, չէ՞։ Ինձ եք հարցնում։ Այս իրավիճակով Հայաստանին ամեն ինչ անում են, որ շարքային քաղաքացին մտածի, որ դիմադրելը անիմաստ է։ Եթե քաղաքացուն առավոտից երեկո տեղեկատվական ամեն կերպ քարոզում է, որ դիմադրությունը անիմաստ է, ինչպես դուք էիք ասում, Ադրբեջանը գելու գազան է, մենք էլ տենց երևի չեմ ուզում այդ կենթանու առնա ասեմ, հա, նման մի բան։ Ու որևէ կերպ դիմադրության ներուժ չունենք։
հավլիցի, ասենք, մենք եւ ներուժ ունենք, եւ հնարավորություն ունենք, եւ այդքան ուղեղ ունենք, եւ այդքան կամք ունենք, թող իրենցով ուրիշներին չդատեն։ Ընդհանրապես դրա համար պետք է կազմակերպել այդ մարդկանց։ Այս հարցը մի փոքր ուրիշ տեսանկյունից նայենք, ինչու ենք բարձրացնում։ Միգուցե ամեն ինչ ավելի հանգիստ է ընթանալու, ուղղակի այդ կոմունիկացիաները բացվելու են։ Բայց այդ ամենը հնարավոր կլիներ, եթե Ադրբեջանը այս քաղաքականությունը վարտագրած չլիներ։ Ադրբեջանը մի կոմունիկացիա ունի։ Ինչ ուղղակի պոպուլիստական հայտարարություններ են։ Ինչ այի տարբերությունն է, Ադրբեջանը վստահեցնում զուտ պոպուլիստական։ Իհարկե կա քարոշչական էլեմենտ եւ ակնհայտ է, օրինակ ինձ համար քարոշչադաշտը նայելով, ես տեսնում եմ հստակ նպատակ ուժի սպառնալիքի կիրառմամբ հասնել խնդիրներին, որտեղ միշտ ասում ենք, չէ՞, ուժի եւ ուժի սպառնալիք։ Հիմա իրենք շատ հաճախ կարող ուժի չդիմենել, բայց այդ ուժի սպառնալիքը տեղեկատվական դաշտում այնպես տարածեն, որ այդ ազդեցությունը։ Դուք ուժի սպառնալիքի մասին խոսում եք մենակ Ադրբեջանից մի անձ։ Մենակ ամբողջ պետական համակարգից։ Ոչ, այդպես չի։ Ալիևը, օրինակ Բայրամովը մյուսները քաղաքավարության, քաղաքակրթության եւ դիվանագիտության շրջանակներում են։ Բայրամովը արտգործ նախարար է, բայց նույն Բայրամովներ Շուշիում հավաքել դիվանագետներ եւ ասում իրենք հաղթող պետության դիվանագետներ եւ պետք է նորանոր հաղթանակներ բերեն Ադրբեջանի համար, որը իրենց ապահովել է Գերագույն գլխավոր Իլհամ Ալիևը։ Այսինքն, եթե մենք դες մտածում ենք Իլհամ Ալիևը իր թիմից կտրված է, մեր իրականության վրա մի պրոյեկտ է քել Ադրբեջան, Ադրբեջան մի կետից կառավարող պետությունը, մի ընտանիքից ավելի շատ։ Եվ իրենք ունեն հստակ քաղաքականություն, եւ քաղաքականության մեջ ոչ որս ամենայն դեպս գերազանցապես հաջողել են։ Իդեպ Միրզոյան Բայրամով վերջին հանդիպումը ոնց է գնահատում Վրաստանում։ Ես կարծում եմ, դա հիմնականում այդ գործունեությունը, այդ հանդիպումները ավելի ֆուտլերային բնույթ են կրում, քան բովանդակային, որտեղ ամեն մեկը դրանից հետո իր հայտարարության տեքստը տարածած գնացին ամեն մեկի իր ճանապարհով։ Ինչ փոխեց դա։ Ոնց հասկանում եք, այն միջնորդի պրոգրամը կա, չէ՞, որ արդեն ԵԱԿ-ի Մինսկի ֆորմատը, որը ոնց որ ցել չի գործում, տարբեր միջնորդներ են իհայտ գալիս ու արդյունքներ չեն լինում։ Դե գիտեք, այդ միջնորդական պայքարը Ռուսաստան արևմուտք, որը առաջացավ եւ սրվեց հատկապես Ուկրաինայով ստեղծված ճգնաժամով, իրականում այդ պայքարից Ադրբեջան շատ ճիշտ կարողացավ օգտվել, Ադրբեջանի գինը մեծացավ։ Շատ հաճախ ես իհարկե ռուս գործընկերներին չեմ կարողանում հասկանալ, որ այն պարագայն, որ Ադրբեջանը ամեն ձև իրենց նվաստացնում է, վիրավորում է, ինչպես դուք եք ասում, սպառնում է թուտ միջև օպերացիաներով ռուս խաղապահների դեմ, իսկ իրանք կգնան Բաքվում, ինչ որ հայտարարություններ կանեն Ադրբեջանի համար, շատ սիրեկայս այդ սիրաշահելու քաղաքականությունը միգուցե պայմանավորված է պատերազմով Ուկրաինայում, քաղաքական դիվանագիտությունով եւ այլն։ Բայց այդուհանդերձ իրականություն ցույց տվեց, որ նույն Եվրոպան ոչնչով Ռուսաստանից որևէ կերպ չէր տարբերվում, նույն մարդու իր հարչակած սկզբունքների առումով, մարդու իրավունքների ժողովրդավարություն, այդ ամբողջ իրենք հանգիստ ցալեցին, դրեցին մի կողմ, երբ խոսքը գնաց հնարավոր գազային մատակարարումների մասին, այստեղ ի՞նչն է նաև հետաքրքրական, մենք կարող ենք դա փոքրինչ այլ կերպ մեկնաբանել, եթե իրապես Ադրբեջանը ունենար այնպիսի գազային պաշարներ, որոնք փոխարինելու են Ռուսաստանի կաշենք տտես, բայց չի կարող։ Եվ տնտեսագետները շատ ավելի լավ կվերլուծեն, ակնհայտ է, որ այդ փոխարինողը չի լինելու։ Ընդհանրապես կարողացավ ճիշտ մանևրել այս իրավիճակում, ունենալով եւ Պուտինի հետ դաշնագրային համաձայնագիր եւ Եվրոպայի հետ մեր հասարակության մեջ լուրջ ակնկալիքներ կան, որ Ռուսաստանը ինչ-որ մի օր Ադրբեջանին դնելու է իր տեղը։ Ես ոչ մեկից այդ ակնկալիքը չունեմ, ոչ Ռուսաստանից, ոչ Իրանից, ոչ Եվրոպայից, եթե ինչ-որ մեկին մենք ուզում ենք իր տեղը դնել, ուրեմն եկեք հույսներս մեր հետ կապենք։ Դա անողը մենք ենք, դրա, այսինքն, դա մեզ է անհրաժեշտ, մեզ անհրաժեշտ է պետություն եւ կենսունակ պետություն ունենալու համար։ Բայց ես ոչ թե ասում եմ գնանք ինչ-որ մարդկանց կոտորենք եւ այլն, ես դրա կողմնակիցը չեմ, էլ ինձ շատ հաճախ միգուցե ռազմատան չեն համարում, բայց ես պարզ տեքստով տեսնում եմ, որ այն իրավիճակում, որ դու չես դիմադրում, դու որևէ բան պահելու հնարավորություն չունես։ Եթե դիմադրություն գոնե լինի, շանս կլինի։ Դիմադրություն ասելու ի՞նչ նկատի ունեք։ Օրինակ, այսօր կա հետաքրքիր այնս, հուսամ կա, ես տեղյակ չեմ, պարզավոր ես տեղյակ չեմ լինի, նույն Գեշտաբում քննարկվի սցենար, եթե Ադրբեջանը Սյունիքի այդ հատվածի ուղղությամբ որևէ ագրեսիայի գնալու, կազմակերպ կարողանալու են կազմակերպել։ Շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, հուսամ եւ բարի ծառայություն եմ մաղթում այդ կարևոր պաշտոնում, բայց վստահ չեմ, որ, չգիտեմ, նրա անցած ճանապարհ զինվորական ունակությունները որքան կարդացել են, բայց վստահ չեմ, որ նրան հնարավորություն տրվելու ամենից ճիշտ կազմակերպել։
որովհետև դրա համար մի քանի գործոն է պետք։ Ով պետք է խանգարի։ Մարդիկ, որոնք խաղաղության դարաշրջան են խոստանում։ Զինվորականների ձեռքով ապրնել կամ պատերազմի ժամանակ ով էր բռնել, հո Նիկոլ Փաշինյանը չէր արգելում կռվեին։ Ինչ է, ես կարծում եմ իհարկե իրենք էլ իրենց խալները ունեն եւ ցավոք սրտի այդ վերլուծությունը։ Այդ վերլու չէ, ճիշտ է որոշ։ Խաղաշտաբի պետի նախին տեղակալ առաջին։ Մի անգամ եմ ընթերցել իր հայտարարություններից մեկը, որտեղ ասաց, հո իրենց նպատակը հեղաշրջում անելը չէր։ Դա եմ ընթերցել, դրանից հետո այլևս զերծ մնացի հայտարարություններ կարդալուց։ Լավ, անցնենք մի ուրիշ թեմայի։ Տեսեք, մեկը մյուսին հաջորդելով Հայաստան են գալիս տարբեր երկրների հատուկ ծառայությունների ղեկավարներ՝ Իրանի, ԱՄՆ-ի, Ռուսաստանի։ Հատկապես հատկանշական էր ԿՎ տնօրենի Հայաստան գալով, որը աննախադեպ էր։ Շատ ուղի ուզում եմ հարցնել, ինչա կատարվում, ինչու են հատուկ ծառայությունների ղեկավարները գալիս Հայաստան։ Նախ մենք տեղեկատվության պակաս ունենք, ես դից գիտեք երբեք էլ դավադրապաշտական տեսությունների հիման վրա չեմ վերլուծությունները կառուցել, դրա համար դժվար է հասկանալ նպատակները եւ օրակարգերը, բայց իմ դիտարկմամբ եւ Իրանի այցերը հիմնականում նաեւ տարածաշրջանային են, այնպես չէ, որ մենակ Հայաստան են եկել, մարդիկ նաեւ Ադրբեջան եւ Վրաստան են գնացել ոմանք։ Այսինքն դիվանագետները արդեն քաշվել են մի կողմ, իրենք են տարածաշրջանային այցերը։ Մի քանի հարկանի դիվանագիտությունը ընդանում։ Նա քարշ չի առաջանում միշտ, թե ինչի է, մի կողմից Բայրամով Միրզոյան ձևաչափը գործում, մյուս կողմից Արմեն Գրիգորյան Հաջիև ձևաչափը գործում։ Այսինքն process-ները զուգահեռաբար մի քանի ուղղությամբ են գնում։ Դրա համար շատ հաճախ ես առիթ ունեցել եմ ասել նույն արտգործ նախարարության հրապարակային հայտարարությունները կամ Միրզոյանի որոշ տեքստեր իսկապես համարում եմ գրագետ եւ ճիշտ Ադրբեջանի ռազմատնչության շեշտադրումը, հայատյացության շեշտադրումը եւ այլն, բայց շատ հաճախ ես ցտում եմ ինքը process-ներից շատ դուրս է քան ներս է, որովհետև երբեմն արտգործնախարարությունը նույնիսկ այս դրկվաղը կեղավ չէ, շղթեց հանդիպման հետ կապված տեղեկատվություն, երկու ժամ հետո անվտանգության խորհուրդը հաստատեց, նույնիսկ իր արիս տեղյակ չեն, մենք ուզում ենք երկիրը ճիշտ կառավարել։ Ինչո՞ւ մրցակցումին երկու ինստիտուտները։ Դե չգիտեմ ինչ են անում, համենայն դեպս իրենց նպատակը Հայաստանի Հանրապետությանը ծառայեցնելն է, ոչ թե իրենց դեմ մրցակցումը։ Իսկ ո՞վ է Հայաստանում արտաքին քաղաքականություն իրականացնում։ Իսկ ունի Հայաստան արտաքին քաղաքականություն։ Հավարձակ տալիս ունի։ Իհարկե չունի։ Հայաստան ամբովանդակ օրակարգեր ունի կամ չունի, այսինքն բովանդակությունից զուրկ։ Հայաստանի խաղաղության օրակարգը, եթե այն ժամանակ նույն Լևոն Տեր-Պետրոսյանի, Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի օրակարգերը քիչ թե շատ ընկալելի էին, եթե առնվազն ուսումնասիրեիր, Նիկոլ Փաշինյանի օրակարգը անհասկանալի է։ Մի կողմից քարոզվում է իր շրջանակների կողմից Արցախից հրաժարում իբրկություն Հայաստանի Հանրապետության, հետո երբ ուղի հարց է տրվում, ասում է, իսկ ով է հրաժարվել Արցախից, ինչու է այդ հարցը քննարկվում։ Իրենք էլ չեն հասկանում իրենք ինչ են ուզում, որովհետև իրենք շատ լավ ըստ էության գիտեն, որ Արցախից հրաժարվում ու որևէ փրկություն Հայաստանի Հանրապետության համար չի բերել, ընդհակառակը արագացնելու է Հայաստանի Հանրապետության պետականության կորուստի գործընթացը։ Չէ, կարծում եմ Հայաստանի արտաքին քաղաքականության թիմ 1 հարցը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Ես կարծում եմ Հայաստանի համար եւ Հայաստանի արտաքին քաղաքականության համար թիվ 1 հարցը եւ իր հակառակորդների եւ իր դաշնակիցների հետ բովանդակային օրակարգերի ստեղծումն է։ Այսինքն ցույց տասել հիմա Թուրքիայի հետ սահմանը բացվի, վերջ, ամեն խնդիր կլուծվի։ Դուք ինձ տեսակետին ծանոթեք, այն տեսակետին ծանոթեք, եթե ասում են Թուրքիային դարձնել հակակշիռ տարածաշրջանով։ Ծանոթ եմ։ Եվ ես դա չեմ անցալում։ Այսինքն, այդտեղ ինչ են ուզում ասել, իրենք չեն հասկացել մինչև հիմա, թե տարբեր իրավիճակներում ինչպես կարող են փոփոխվել նույն Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները, Ռուսաստան-Թուրքիա իրենց միջև մանևրը։ Կա երրորդ մեծերություն Իրան։ Չունի ազդեցություն, ինչպես երկուսը։ Համենայն դեպս փորձում է ունենալ այդ ազդեցությունը։ Այսինքն պետք չէ լի ամեն ինչ տենց սև ու սպիտակ նայել ասել կամ Ռուսաստան կամ Թուրքիա, բնականաբար պետք է այդ ամբողջի մեջ փորձել մանևրել, բայց ես ասում եմ, այն քաղաքականությունը, որ Թուրքիան այսօր որդեգրել է, ես մասնագիտությամբ թուրքագետ չեմ, այսքան տենց ուրشادիր իրենց հասարակական քաղաքական դիսկուրսներին չեմ հետևում, բայց հրաապարակային պաշտոնական հայտարարությունները գալիս են փաստելու, որ իրենք ամբողջությամբ ամեն ինչ սինխրոնիզացնում են Ադրբեջանի հետ։ Հակասություն չկա։ Այս պահի դրությամբ հաստատ չկա այդ հակասությունը, ես չգիտեմ ընտրությունների փուլ են իրենք ներթափանցում, ինչ կփոխվի, ինչ տեղի կունենա, բայց հույսը դնելու ասել, որ եթե սահմանը բացվի, վերջ Հայաստանը տաս փրկվելու է, կարծում եմ առնվազն միամտություն է, էլի տաս չի լինում։ Կան շրջանակներ, որ այդ սահմանի բացումը դիտարկում են որպես Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության
ամրապնդման ուղղությամբ կարևորագույն քայլ, հենարան, դրա երաշխիք նույնիսկ։ Դե նույն ձևով կան շրջանակներ, որոնք համարում են, որ Եվրոպական միության հետ սերտ համագործակցությունը դա ինքնիշխանության երաշխիք է։ Կան շրջանակներ, որոնք կարծում են, որ եթե Ռուսաստանը ինչ էլ անի, Ռուսաստանի հաճո հայտարություններ անենք, դա անկախության երաշխիք է։ Այնքան տարբեր շրջանակներ կան։ Իմ համար շրջանակ միակ շրջանակը այն է, որ Դուք ո՞ր շրջանակից եք։ Ես այն շրջանակից եմ, որ իմ հույսը իմ հետ եմ կապում, ու իմ հույսը կապում եմ, այսինքն իմ հետ ասելով, նկատում եմ, մեր պետության պահապաններն ենք մենք, ինքնիշխանության պահապաններն ենք մենք, մեր պետությունից հրաժարվողներ ենք մենք։ Եթե մենք ուզում ենք պետություն ունենալ, պետք է առավոտից երեկո ամեն մեկը իր ճակատում աշխատի, մենակ խնդիրը կրվելը չի, խնդիրը տեղեկատվական ճակատում լուրջ բացեր կան, մի մեկը եկել էր պրոպագանդիստի ձեռնակաբերդ, մի քանի օր հանրությանը շոկի մեջ էր պահում, տենց էլ չգտան, չէ, երև այդ տղային հանգիստ թողեց գնաց, որ տեսանյութեր էր նկարում ձեռնակաբերդից, այո, և ինչ-որ գորշ գայլերի նշանները ցույց տալ, դրան բռնել ինչ էր, 15 րոպեվը բան էր։ Այսքան չբռնաց։ Դե լավ հարց եք տալ, ինչի՞ չբռնաց։ Ես չեմ տեսա, ինչ էր անում ինքը։ Նշաններ էր գորշ գայլերի ցույց տալի և հեգնում Հայոց ցեղասպանությունը, վիրավորական խոսքեր ասում։ Բլոկեր էր։ Ըստայության չգիտեմ ինչ էր։ Համենայն դեպս շատ լավ ընդունելություն գտավ ադրբեջանական մամուլում, իսկ Հայաստանի հանրությունը ցնցումների մեջ նետվեց։ Այսինքն մենք ամենը տարական հարցերի նկատմամբ անգամ դիմադրողականություն չունենք, որովհետև մարդուն բռնելը, ասում եմ, 15 րոպեիվա պատմություններ, ամենտեղ կամերաներ է տեղադրվել, թե շատ հեշտ է։ Գործընթացի մեջ ենք էլ, ոնց որ քչեր տենց շուր։ Դե հիմա հենց գալիս եք դուք իմ ասածը փաստելու, որ այդ ամեն ինչը տանում է կոնկրետ կործանման և ձախողման, այսինքն նոր փորձությունների։ Չեմ ուզում ես վատատեսական նոտայով ավարտել խոսակցությունը։ Ես կարծում եմ մենք միշտ շատ ավելի դրական նոտայով ենք ավարտում մեր խոսակցությունը։ Ես խորտ տասված մեր խոսակցությունը։ Չէ, ես ուղղակի երևի մի մեջբերում կանեմ իմ համար շատ սիրելի Վազգեն Սարգսյանից, մեր ոտնահետքերով մեր պատմությունը չպետք է ավարտվի։ Եկեք այդ հաշվի առնենք ու ստայ դեմ գործենք։ Հասկացա։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք մոտ ապագայում, առողջ եղեք։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ադրբեջանագետ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը, լավ եղեք։